Ես ես պոլտերա միեսիցը։ Մեկ ու կես ամիս է այստեղ եմ, դեռնիայն Երևանում եմ եղել և ինձ շատ դուր է եկել ճարտարապետությունը։ Գիտեմ, որ Հայաստանում լեռները շատ են, մտադիր եմ արշավների գնել։ Նինան Ռուսաստանից այս տարվա մարտին Հայաստան ժամանած 160 000 զբոսաշրջիկներից մեկն է։ Ընդհանուր առմամբ հունվար-ապրիլին մեր երկիրը այցելել շուրջ 630 000 զբոսաշրջիկ, նախորդ տարվանույն ժամանակահատվածի համեմատ 80%-ով ավելի։ Այս ցուցանիշը 33%-ով գերազանցել է նաև ամենաակտիվ զբոսաշրջային տարվա 2019-ի արդյունքը։ Ինձ շատ է դուր գալիս երկիրը, քաղաքը, եղանակը, մարդիկ, ամեն ինչ լավ է։ Այսօր առաջին օրն է Հայաստանում եմ, շատ լավ տպավորություն ունեմ։ Տաք երկիր է, մարդիկ բարի են, անվտանգ է։ Զբոսաշրջիկների կեսից ավելին 52%-ը Ռուսաստանից է եղել, 11.7%-ը Վրաստանից, 5.7%-ը Իրանից։ Զբոսաշրջության կոմիտեի ներկայացուցիչը վստահեցնում է, որ այս ցուցանիշների վրա մեծ ազդեցություն են ունեցել իրենց մարքեթինգային արշավները։ Օրինակ, եթե նայենք, որ թվերով Վրաստանից նաև ունենք զբոսաշրջիկներ, մենք այս երկրի հետ շատ աշխատանք ենք տարել, այդ թվում ճանաչողական այցեր ենք կազմակերպել Վրաստանից մեդիա ներկայացուցիչների և բլոգերների համար, նրանց հրավիրել ենք Հայաստան, որպեսզի նրանք տեսնեն, բացահայտեն Հայաստանը և կիսվեն իրենց տպավորություններով ներքին լսարանի հետ։ Զբոսաշրջային ընկերության տնօրենի խոսքով նախորդ տարվա համեմատ արդեն 30% աճ են գրանցել։ Միքայել Կարապետյանը նշում է, հիմնականում մեր երկիր այցելում են 3-ից 6 օրով, իսկ օրական միջին ծախսը կազմում է 80-ից 150 դոլար։ Վերջին տարիներում ակտիվ զբոսաշրջությունն է հետաքրքիր դարձել, էքստրեմալ տուրիզմը, մարզերում բավականին շատ հետաքրքիր տուրիստական օբյեկտներ են բացվում, վերաձևավորվում։ Եթե տոկոսային հարաբերությամբ ասենք, կարծում եմ 70% ընկնում է Երևանին, մնացած մարզերին։ Նու, եթե կարճ ժամանակով են գալիս, մոտիկ վայրերն են գնում, հա, ասենք չեմ Գառնի Գեղարդ, Ծաղկաձոր, Սևան։ Եթե ավելի երկար, բնականաբար ավելի հեռու ենք առաջարկում, ընդհուտ միջև, հա, Սյունիք, Լոռի։ Ակտիվ ամրագրումների քանակը հաշվի առնելով Կարապետյանն ակնկալում է, որ 2023-ը կավարտեն մինչև 50% աճով։ Զբոսաշրջության կոմիտեն գործակցելով բիզնեսի հետ փորձում է ավելի գրավիչ դարձնել մեր երկիրը։ Մենք փորձում ենք համատեղել ավանդական զբոսաշրջային վայրերը նոր ուղղությունների հետ։ Մենք փորձում ենք նաև մեր ճանաչողական այցերի շրջանակներում ցույց տալ, որ Հայաստանը ունի նաև գողտրիկ հետաքրքիր վայրեր, որոնք բացահայտված չեն։ Ոլորտի ներկայացուցիչների կարծիքով ֆորս մաժորներ չլինելու դեպքում այս տարի ամենաակտիվ 2019 թվականի 1.9 միլիոն զբոսաշրջիկների ցուցանիշը կգերազանցվի։ Նիկոլայ Ավետիսյան, Արման Թովմասյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։